Ողջույն հարգելի հեռուստադիտողներ եւ սոցիալական հարթակի մեր հետեւորդներ։ Եթերում առողջարար հաղորդաշարն է, ես Այդա Կարապետյանն եմ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի հանրային կապերի պատասխանատուն։ Մեր հաղորդման ընթացքում մենք լսում ենք ամենատարբեր լրություններ, ինչպես աշխարհից, այնպես էլ տեղական առողջապահական ոլորտից։ Քննարկում ենք հետաքրքիր տաղավարային զրույցներ ունենում հետաքրքիր տեսանյութեր։ Բաց մի թողեք։ Ուղիղ 1 տարի առաջ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնը միացավ պետության կարևոր և կենսական ծրագրերից մեկին։ Մեր կենտրոնում ներդրվեց գլխուղեղի Սուրիշմի կաթվածի բուժման կենտրոն։ Այս պահին իմ զրուցակիցը ծառայության ղեկավար Լուսինե Մարտիրոսյանն է, բարև ձեզ բժիշկ։ Բարև ձեզ։ Մենք դեռ կշարունակենք միասին զրուցել, կբացահայտենք գլխուղեղի Սուրիշմի կաթվածի կենտրոնի մեր 1 տարվա կենտրոնի անցած ճանապարհը, ծրագրերը եւ անելիքները, բայց մինչեւ այդ ես առաջարկում եմ ձեզ եւ մեր հեռուստադիտողներին դիտել տեսանյութ, որից հետո մենք կսկսենք մեր զրույցը։ Կիրակին տիկին Բրինայի համար խաղաղ էր, ավելին ասել չի կարողանում, փոխարենը Իրիկնամուտին պատահածը քույրն է հիշում, հեռուստացույց էինք նայում, մեկ էլ հանկարծ Բրինան մի կողմ շրջվեց, դեմքը ծրվեց։ Մի ակնթարթա տևեց, երբ որ ես իր հետ զրուցում էի, հեռուստացույց էինք նայում, մեկ ես էլ վայրկյանների ընթացքում փռացի ու տեսա, թե իր հետ ինչ է կատարվում։ Անմիջապես կողմնորոշվել են շտապօգնություն զանգահարել, բրիգադը տիկնոջը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ է բերել։ Ինքը բարձ հետ կռվե տալիս ու գույնը գցեց ու միանգամից բերանը ծրվեց։ Դե արդեն պատկերացնում ենք, դա արդեն ինչ էր այդ կատարվում։ Ես իրան սենց ապտակելով քրոջս ամնեմ տալի, Բրինա, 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 տղային եմ ձայն տալիս, տղնա գալիս, ու արդեն պարզբանա մեր առաջին օգնությունը շտապօգնություն։ Խոսքի հապաղում թուլացած վերջույթ եւ ծրմրված դեմք։ Նախնական ախտորոշումը պարզ էր, գործիքային հետազոտությունները հաստատեցին, կնոջ մոտ գլխուղեղի Սուրիշմի կաթված է։ Շատ հաջող ելք է, որովհետեւ անչափես ներերակային տրոմբոլիտիկ թերապիայից հետո պացիենտի մոտ արդեն կա ներերական տեղաշարժ, իսկ մեխանիկական թրոմբեկտոմիայից հետո արդեն պացիենտը շարժում էր իր ախտարված ձախ վերջույթները, կոնտակտը ավելի մաչելի էր, հայացքի պարեզը ուղղվել էր, իսկ արդեն մի քանի ժամ հետո պացիենտը լերիվ ակտիվ էր, ադեկվատ, կոնտակտը մաչելի։ Հիմա մենք գրեթե նյարդաբանական դիֆիցիտ պացիենտի մոտ չունենք։ Խոսքն անմիջապես վիրահատությունից հետո է վերականգնվել, հիմա էլ շարժում է թուլացած վերջույթները։ Խնդրեմ, համ շարժում եմ, համ խոսում եմ, ոտքերս նույնպես շարժում եմ, խոսում, սուրեմ գալիս այս կողքից վրա, այս կողքից վրա, ես գոհ եմ, ոնց են ասում, մահացած մարդու վերա կընդհանրելի։ Նկարահանման պահին տիկին Բրինան ընդամենը երրորդ օրն էր բժշկական կենտրոնում անցկացնում։ Գլխուղեղի ախտահարված մեծ օջախի դեղորայքային ու վիրահատական բուժումից 3 օր անց նաև քայլում է։ Ծրագիրը պետության աջակցությամբ է։ Ինչպես արդեն նշեցի, ուղիղ 1 տարի առաջ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնը միացավ պետական կարևոր կենսական ծրագրի, մեզ մոտ ներդրվեց գլխուղեղի Սուրիշմի կաթվածի բուժման կենտրոն։ Բժիշկ Մարտիրոսյան, ինչ ճանապարհ անցանք այս ընթացքում։ Դեռ COVID-ից առաջ մենք սկսեցինք վերապատրաստվել, կազմել նյարդաբանների թիմ, նյարդաբանները բոլորը վերապատրաստվեցին եվրոպական առաջատար կենտրոններում, ինչպես նաև 2022 թվականին մենք վերապատրաստվեցինք, այսինքն անցանք երկարաժամկետ կաթվածի ծրագիր և դիպլոմավորվեցինք որպես կաթվածի նյարդաբաններ։ Ինչ տարբերություններ մենք ունենք մյուս բժշկական հաստատությունների համեմատ, հատկապես որ Հանրապետությունում սակավաթիվ են այն բժշկական հաստատությունները, որոնք իրականացնում են այս խնդրի պարագայում և վիրահատական, և ոչ վիրահատական բուժումները։ Մենք ունենք գլխուղեղի Սուրիշմի կաթվածի բուժման, ինչպես սուր, այնպես էլ ենթասուր բաժանմունքներ, որոնք իրենցից ներկայացնում են ինտենսիվ բլոկներ, ինչպես նաև մեր հիվանդանոցը, մեր ինտենսիվ բլոկը հագեցված է 24 ժամվա կարդիոմոնիտորինգով, որը մեզ թույլ է տալիս առաջին ժամերի ընթացքում բացահայտել իշեմիկ ինսուլտի պատճառներից մեկը։ Իսկ որոնք են սովորաբար հանդիսանում իշեմիկ ինսուլտի պատճառները։
Ամենատարածված պատճառներից մեկը դա սրտի ռիթմի խանգարումն է, շողացող արիթմիան, երկրորդ տեղում են աթերոսկլերոզը, խոլեստերինի բարձր մակարդակը, որը բերում է խոշոր անոթների վնասման, աթերոսկլերոզիկ վահանիկի առաջացման, խոցոտման և տրոմբագոյացման, ինչպես նաև կարող են լինել այլ պատճառներ, ուռուցքային հիվանդություններ, արյունաբանական հիվանդություններ. Այսինքն կարդիոմոնիտորինգը մեծ հնարավորություն է տալիս չլինելով այդ պահին պացիենտի կողքին, կարող է տեսնել տվյալ պահին գրանցված ցնցումները եւ խնդիրները, ճիշտ եմ ձեզ հասկանում։ Այստեղ խոսքը ցնցումների մասին չէ, մենք գրանցում ենք սրտի ռիթմը, այնուհետև կարող ենք հետադարձ նայել, ինչպիսի ռիթմ է ունեցել, ունեցել է արդյոք կարճատև ռիթմի խանգարում, որը եւ հանդիսացել է ինսուլտի առաջացման պատճառ, թե ոչ։ Նախ եկեք առաջարկում սկզբից սկսենք, ինչպես է պացիենտը հասնում մեզ մոտ, շտապօգնությունն է բերում, ինքնուրույն հնարավոր է իրեն տեղափոխել, այսինքն տան անդամները կազմակերպեն ինքնուրույն տեղափոխումը, եւ եթե շտապօգնության միջոցով են գալիս բաժանմունքը կամ մեր անհետաձգելի ընդունարանը, նախապես իրազեկված լինում է, որ այսպիսի խնդրով պացիենտ է գալիս։ Պետք է նշել շտապօգնության մեծ դերը գլխուղեղի իշեմիկ կաթվածի ազգային ծրագրի հարցում, քանի որ շտապօգնության թիմն է առաջինը հանդիպում հիվանդի հետ և կարևոր է նրանց հիվանդին ախտանիշների ճիշտ ճանաչումը և դրանից հետո ահազանգը մոտակա կաթվածի կենտրոն։ Հիմնականում կապը լինում է հեռախոսազանգի միջոցով, զանգահարում են հեռախոսազանգին, տեղեկացնում են կաթվածի նյարդաբանին հիվանդի ընդհանուր վիճակը, սիմպտոմները, որից հետո շատ արագ հիվանդը տեղափոխվում է արդեն մոտակա կաթվածի կենտրոն։ Որքանով է կարևոր սուր իշեմիկ կաթվածով հիվանդի ախտորոշման հարցում կրճատել ժամանակային առումովը տևողությունը եւ անմիջապես մի կաբինետից մյուսը մտցնել, ոչ թե տանել բուժական կենտրոնի մի ծայրից մյուսը։ Ինչպես ասվում է, ժամանակը ուղեղ է եւ մեր հիվանդանոցում ընդունարանը, ինչպես նշեցիք, արդեն նեյրովիզուալիզացիան սենյակները գտնվում են մի հարկի վրա, նաեւ նույն հարթության վրա են գտնվում ռեանիմացիոն բաժանմունքը, կատետերիզացիոն լաբորատորիան, որը էապես կրճատում է հիվանդի հետազոտման պրոցեսը եւ բուժական պրոցեդուրաները սկսելու պրոցեսը ժամանակահատվածը։ Ինչ հագեցվածություն մենք ունենք եւ որքանով է դա կարեւոր նման խնդիրներով պացիենտների թե բուժման եւ թե հետագայում, եթե կա անհրաժեշտություն վիրահատության հարցում։ Մեր հիվանդանոցում գործում է 24-ժամյա ՀՇ եւ ՄՌՇ ծառայությունները, ինչպես նաեւ ունենք ՀՇ պերֆուզիա եւ MRT պերֆուզիա, որը հնարավորություն է տալիս շատ արագ ախտորոշել իշեմիկ ինսուլտը, ինչպես նաեւ գնահատել մեռուկացված եւ արդեն փրկելիք, հնարավոր փրկելիք ուղեղանյութի ծավալը։ Մեր հիվանդանոցը հագեցած է երկու կատետերիզացիոն լաբորատորիայով, որը եւս հնարավորություն է տալիս կրճատել հիվանդի բուժման ժամանակահատվածը, այսինքն ոչ մի հիվանդ չի սպասում, որպեսզի կատետերիզացիոն լաբորատորիան ազատվի, նոր մենք կարողանանք կատարել մեխանիկական թրոմբեկտոմիա։ Լինում են դեպքեր, երբ երկուսը միաժամանակ է լինում, այսինքն եւ բուժում, եւ վիրահատություն, այսինքն չենք սահմանափակվում միայն բուժմամբ կամ վիրահատությամբ, կատարում ենք երկուսը համատեղ։ Այո, մեր կենտրոնի պարագայում այն հիվանդները, որոնք ստացել են մեխանիկական թրոմբեկտոմիա, նրանց գրեթե 80%-ը ստացել են նաև ներերակային թրոմբոլիտիկ թերապիա։ Սովորաբար պրակտիկայում լինում են դեպքեր, երբ վիրահատությունը եւ ներերակային թերապիան կատարվեն զուգահեռ, այսինքն չլինի դեպք, որ կամ նա է, կամ նա է, երկուսը համատեղ են, եւ որ դեպքերն են դրանք։ Այստեղ ուզում եմ նշել, որ խոսքը գնում է միայն իշեմիկ ինսուլտի մասին, այսինքն խոսելու ենք այն ինսուլտների մասին, որի պարագայում մենք ունենք անոթի խցանում, ոչ թե անոթի պատրում։ Զուգակցում լինում է գրեթե 80% դեպքերում մենք կարող ենք ունենալ երկու մեթոդների զուգակցում, այսինքն կատարել եւ ներերակային թրոմբոլիտիկ թերապիա, այսինքն դեղի ներմուծում ներերակային ճանապարհով եւ թրոմբի մեխանիկական հեռացում վիրահատական ճանապարհով։ Այս եղանակի ժամանակ վիրաբույժը ազդրից կամ ձեռքից հատուկ գործիքների միջոցով հասնում է թրոմբին եւ մեխանիկական ճանապարհով փորձում է հեռացնել թրոմբը, բացելով արյան հոսքը։ Ինչ չափանիշների պետք է համապատասխանի պացիենտը, որպեսզի ընդգրկվի պետական ծրագրում։ Գլխուղեղի սուր իշեմիկ կաթվածի ազգային ծրագրի
Շահառու դառնալու համար գոյություն ունեն մի քանի չափորոշիչներ, դրանցից առաջինը ժամային գործոնն է։ Ներերակային տրոմբոլիտիկ թերապիայի համար գործում է մինչև 4.5 ժամը, ախտանիշները սկսելուց, իսկ մեխանիկական տրոմբեկտոմիայի, այսինքն վիրահատության համար մինչև 24 ժամ։ Իսկ եթե ժամային շեմը հատել են, արդեն կատարվող գործողությունները անարդյունավետ են դառնում։ Ոչ, քանի որ գիտություն է եւ մենք զարգանում ենք եւ գոյություն ունեն MRT եւ համակարգչային տոմոգրաֆիկ պերֆուզիաներ, որոնք հնարավորություն են տալիս չափել մեռուկացած ուղեղանյութի վիճակը եւ այն ուղեղանյութի ծավալը, որը մենք կարող ենք փրկել։ Եթե մենք ունենք ավելի մեծ փրկվող ծավալ, այդ դեպքում անգամ ժամերից դուրս հնարավոր է մենք գնանք այդ գործողությանը։ Ստրոկի բուժումը մենք պարբերաբար մեր զրույցում նշեցինք, որ ամբողջությամբ կատարվում է պետության հաշվին։ Ինչու է պետությունը այս մեծ ֆինանսական բեռը վերցրել իր վրա եւ ինչ սոցիալական խնդիր է փորձում դրանով լուծել։ Այստեղ ուզում եմ բերել մի քանի ստատիստիկ տվյալներ, այն հիվանդները, որոնք չեն ենթարկվում եւ չեն դառնում շահառու այս ծրագրի շրջանակներում, նրանց գրեթե 50%-ը մահանում է կամ ունենում է ծանր հաշմանդամություն, մյուս 50%-ից 30%-ը ունենում են միջին հաշմանդամություն եւ միայն 10%-ն է, որ չի ունենում ոչ մի հաշմանդամություն, սակայն այս 10%-ի մոտ հնարավոր են լինել որոշակի կոգնիտիվ եւ մտավոր ունակությունների հապաղում։ Իսկ այն հիվանդները, որոնք ենթարկվում են եւ որոնք իրենց կրիտերիումները երաներով համապատասխանում են ազգային ծրագրին, նրանց 30%-ի մոտ լինում է ծանր հաշմանդամություն կամ մահացություն, մյուս 30-ից 35%-ի մոտ լինում է թեթև հաշմանդամություն եւ 30%-ը հաշմանդամություն չեն ունենում։ Այսպիսով 20-ից 30% կրճատվում է ծանր հաշմանդամությունը եւ մահացությունը, ինչպես նաեւ 20%-ով ավելանում է առանց հաշմանդամության ապրելիությունը։ Փաստացի այս մարդիկ ինչ որ մի փուլում չեն կորցնում աշխատունակությունը եւ կարող են աշխատել, չդառնալ հաշմանդամ։ Շատ են դեպքերը ձեր պրակտիկայում, երբ պացիենտները հաշմանդամությունից զերծ դուրս են եկել բժշկական կենտրոնից։ Այո, մեր ցուցանիշները համապատասխանում են եվրոպական ցուցանիշներին։ Մեր հիվանդների գրեթե 20-ից 30%-ը դուրս են եկել առանց հաշմանդամության։ Ուզում եմ նշել, որ կան պացիենտներ, որոնք գալիս են խոսքի խանգարմամբ, վերջույթների թուլությամբ, գիտակցության խանգարմամբ, ծանր կլինիկական ախտանիշներով, բուժումը սկսելուց 1 ժամ, 2 ժամ հետո նրանք ամբողջությամբ վերականգնված են լինում առանց նյարդաբանական դեֆիցիտի եւ առանց հաշմանդամության։ Որքանով է կարևոր նաև վերականգնողական բուժումը, որպեսզի չասեմ գոնե ամբողջությամբ, գոնե մեծ ամասամբ բացառելու համար հաշմանդամությունը։ Գլխուղեղի սուրիշեմիկ կաթվացի ազգային ծրագրի մաս դառնալու համար կարևոր պայմաններ, նախապայմաններ նաև վերականգնողական մեծ բաժանմունք եւ կենտրոն ունենալը։ Մեր վերականգնողական կենտրոնը բաղկացած է եւ հագեցած է բոլոր անհրաժեշտ մասնագետներով եւ գլխուղեղի սուրիշեմիկ կաթվացի, ինչպես ծրագրային, այնպես էլ ոչ ծրագրային հիվանդների համար, նրանց վերականգնման համար շատ կարեւոր է առաջին իսկ ժամերից կամ 24 ժամ հետո սկսել վերականգնողական բուժումը, որը պետք է լինի շահունակական տևի անգամ ամիսներ։ Ինչ միջազգային գործակցություններ կան այդ առումով։ Այս մեկ տարվա ընթացքում մենք ունենք 3 եվրոպական համագործակցություն, որոնցից մեկը առնչվում է հղիներին եւ ինսուլտին, երկրորդը ամիլոիդային անգիոպաթիայով հիվանդներին եւ երրորդը մեր բուժքույրերի վերապատրաստմանը, եվրոպական վերապատրաստմանը։ Կա տարիքային խումբ եւ թեկուս սերով պայմանավորված ավելի շատ ում մոտ է հանդիպում։ Ավելի շատ հանդիպում է տղամարդկանց մոտ, քան կանանց մոտ եւ 60-ից բարձր տարիքային պոպուլյացիայում։ Բժիշկ Մարտիրոսյան եւ վերջում ձեր առողջարար խորհուրդը մեր հեռուստադիտողներին եւ հետեւորդներին։ Ինչպես ասում են, ժամանակը ոսկի է, իսկ մեր պարագայում ժամանակը ուղեղ է։ Ամեն րոպեի ընթացքում մենք կորցնում ենք գրեթե 2 միլիոն նեյրոններ եւ դա կորցնում ենք անվերադարձ։ Հետեւաբար ինսուլտի առաջին նշանների դեպքում, որոնք կարող են լինել խոսքի խանգարում, վերջույթների թուլություն, հավասարակշռության խանգարում, տեսողության վատացում, շտապ դիմել մոտակա կաթվացի կենտրոն։ Շնորհակալ եմ բժիշկ շատ հետաքրքիր եւ բովանդակալի զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, պահպանեք ձեր առողջությունը եւ դիմեք մասնագետին վաղ ժամկետում, որովհետեւ ավելի վաղ հնարավոր է խնդիրը հաղթահարել։ Իսկ այս պահին ես առաջարկում եմ ծանոթանալ մեր տեղական եւ միջազգային առողջապահական անցուդարձին։
Առողջապահական նորությունները սկսենք կարևոր իրադարձությամբ։ Հայաստանում առաջին անգամ կատարվել է ոսկրածուծի ալոգեն փոխպատվաստում արյունաբանական չարորակ հիվանդության դեպքում։ Միջամտությունն անցել է բարեհաջող, կրիտիկական 100 օրն անցյալում է։ Բժիշկներն արձանագրում են, կարևոր է, երեխայի կյանքը փրկվել է։ Միջամտությունն ինչպես առողջապահության նախարարության, այնպես էլ Հայաստանում մանկական ուռուցկաբանության ոլորտի նշանակալի ձեռքբերումներից մեկն է։ Բժիշկ ռադիոլոգները, ռենգենի, կատեի և MRT-ի մասնագետները կներգրավվեն Հայաստանում ախտորոշիչ ծառայությունների ոլորտը կանոնակարգելու գործում։ Հենց այդ նպատակով էլ առողջապահության նախարարի առաջին տեղակալ Լենա Նանուշյանը պատասխանատու մասնագետների հետ քննարկել է գործակցության հնարավորությունները մի քանի ուղություններով։ Այդ թվում ներքին նորմերի մշակում, կլինիկական ուղեցույցների համադրում, բժշկական սարքավորումների գրանցում և լիցենզավորման պահանջների վերանայում։ Մարտի 1-ից այլևս չեք կարողանալու մտնել դեղատուն և գնել որոշ դեղեր ձեր ցանկությամբ։ Բժիշկների դուրս գրած դեղատոմսն էլ միայն էլեկտրոնային եղանակով է գործելու։ Սկզբնական փուլում էլեկտրոնային դեղատոմսի պահանջը գործելու է Հայաստանում գրանցված 4700 անուն դեղերից հակաբիոտիկների, հակավիրուսային ու հորմոնալ դեղերի պարագայում։ Կարճ ժամանակ անց որոշումը կգործի ամբողջությամբ։ Քաղաքացին այցելում է իր տեղամասային բժշկին, ապա միայն նրա նշանակումից հետո անձնագրով մտնում դեղատուն։ Արյան Պարս թեստը կարող է կանխատեսել սրտամկանի կաթվածի ռիսկը 6 ամսվա ընթացքում։ Շվեդիայի Ուպսալայի համալսարանի հետազոտողներն ուսումնասիրել են 169053 եվրոպացիների արյան նմուշները, որոնք նախկինում սրտանոթային հիվանդություն չեն ունեցել։ Արյան նմուշ առումից հետո 6 ամսվա ընթացքում կաթված ստացած 420 քաղաքացու տվյալները համեմատել են 1598 առողջ անհատների արյան հետ։ Նրանց մոտ ակտիվ է եղել այն բջիջը, որն առավել հետևողականորեն կապված է մոտալուտ սրտամկանի կաթվածի հետ։ Հետազոտությունները կլինիկական ներդրման նպատակով շարունակվում են։ Միացյալ Նահանգներում մեծահասակների 57-80%-ը համարվում է հերպես տիպ 1 վիրուսի կրող։ Նոր հետազոտությունները ցույց են տալիս, որ հերպեսը կարող է կրկնապատկել դեմենցիայի զարգացման ռիսկը։ Յուրաքանչյուր ոք, ով ունեցել է հերպետիկ վարակ, կարող է 2 անգամ ավելի մեծ ռիսկ ունենալ զարգացնելու կյանքի ընթացքում դեմենցիա, քան այն մարդիկ, ովքեր վարակի կրող երբևէ չեն եղել։ Տեղեկատվական տեղատարափի մեջ շատ կարևոր է գտնել որակյալը և ճշգրիտը։ Եթե ունեք հարցեր, ուղեք մեզ դրանք սոցիալական հարթակի միջոցով նամակներ գրելով, մեր մասնագետները կպատասխանեն ձեր բոլոր հարցերին։ Իսկ այժմ առողջարար խորհուրդների հերթն է։ Եթե ձեր կամ ձեր հարազատի մոտ առկա է սուր զարգացած խոսքի խանգարում, դեմքի թեքվածություն, դեմքի ասիմետրիա կամ ձեռքի և ոտքի թուլություն կամ թմրածություն, ապա այս ամենը վկայում են գլխուղեղի սուր վնասման մասին, դրանք բոլերը կաթվածի նշաններ են, և որպեսզի ստանանք համապատասխան բուժում և կարողանանք ընդգրկվել կաթվածի ազգային ծրագրում, անհրաժեշտ է զանգահարել 8903 հեռախոսի համարով։ Այսօր այսքանը, հետևեք մեզ և մենք կհանդիպենք յուրաքանչյուր շաբաթ։ Պահպանեք ձեր առողջությունը և վստահեք մասնագետներին։ Ցտեսություն։